Այս պահին բոլորը տեղափոխվում են այրվածքաբանական կենտրոն, այստեղ իրականացվում է բազմապրոֆիլ բժշկական թիմի կողմից նախնական տրիաժ, եւ հետագայում արդեն անհրաժեշտության պարագայում կտեղափոխվեն նաեւ այլ բժշկական կենտրոններ, բայց հիմնականը լինելու է այրվածքաբանականում ելնելով վնասվածքների էությունից։ Այս պահին արդեն 23 բուժառուներ հետազոտության ու բուժօգնության փուլում են գտնվում։ Մենք անընդհատ տեսնում ենք ինքներդ ոշտապոկնության մեքենաները անընդհատ բերում են պացիենտներին, ուղաթիռներով փոխադրումները այսպես անընդհատ իրականացվում է, բացի դրանից 23 ուրեմն ոշտապոկնության մեքենաներ արդեն Ստեփանակերտից ճանապարհվել են Երևան, եւ նրանք եւս տեղափոխում են թե այրվածներով, թե նաեւ մեր վիրավոր հայրենակիցներին։ Մենք պիտի հասնենք մինչեւ երեկո ուղաթիռների մեր ամբողջ կարողությունները օգտագործենք եւ հնարավորինս արագ տեղափոխումների իրականացնենք։ 200-ից ավել են վիրավորում ստացած անձինք, հիմնականում ծանր, ծայրահեղ ծանր եւ միջին ծանրության պացիենտները։ Փորձել նրանց բոլորին էլ այս բոլորին։ Մեր նպատակն է բոլոր պացիենտներին տեղափոխել Երևան, ոչ միայն այրվածներով, այլ գիտեք, որ վիրավորումներով եւս կան պացիենտներ, որոնք որ ճանապարհը փակվելու հետ կապված չեն կարողացել մինչ այս օրս տեղափոխել։ Մնացած վիրավորները գիտեք, որ գտնվում են այլ բժշկական կենտրոններում, ստանում են մասնագիտական արդեն նեղ թե վիրահատական, թե այլ բուժօգնությունը։ Հիմնականում ծանր եւ ծայրահեղ ծանր վիճակում են գտնվում պացիենտները։ Ստեփանակերտի մեր գործընկերները ամբողջ գիշեր կապի մեջ լինելով նաեւ մեր այստեղի բժիշկների հետ արել են հնարավորինս կայունացնելու վիճակը և պատրաստելու արդեն տեղափոխման, և հիմա արդեն նրանք կստանան ամբողջական բուժօգնությունը այստեղ։ Ունենք այստեղ են գտնվում մեր իսպանացի գործընկերները, այսօր կգան նաև Մեծ Բրիտանիայից եւս նեղ մասնագետներ, ունենք նաև այլ երկրներից սպասվող թիմեր, մենք համալրելու ենք նաև, ինչպես ասացի, այլ երկրներից մեր գործընկերներին, որոնց հետ աշխատանքի փորձ ունենք նաև 44-օրյա ժամանակ, եւ ասեմ, որ մեր թիմն էլ ցավոք սրտի ունի մեծ փորձ նման իրավիճակներում խիստ մասնագիտական եւ անհրաժեշտ բուժօգնությունը տրամադրելու։ Այստեղ են նաեւ, ինչպես ասացի, մեր մյուս բժշկական կենտրոններից նաեւ նեղ թե ռեանիմատոլոգներ, թե տրավմատոլոգներ, եւ նրանք եւս միասնաբար աշխատում են։